veya kaza yapıyor, karabasın yapıyor, şunun sonra mektepler var, karabasın yapıyor. Կարո ծապատով լարերարը մինչև շինարության մեզ հատվածել կարոցել է, այնվետեր հանդրապետությանը, մենք նախատեսել են հոցուտ կահայտարարած արդերպոտյան միլյոնի վերաբաշման մեջ, 500 միլյոնի Այսինքն հիմա իրանք ո՞ր վիճակում կտան։ Այս վիճակում։ Մենք պետք է Այսինքն իրանք չեն անում, չեն շարունակում։ Չէ, այս կետից մենք ասել ենք պետք է մնացենք, իրանք ասել են, որ այս կետից շինարարությունը հավանում է հավատացած։ Կոմունիկացիաները, էլեկտրական մալուխների սանտեխնիկա եւ ներքին հարդարում ապակին այս կոնտրակտության տրված է, աշխատանքները 3 ամսով մենք մեր մասով արդեն կվերջացնենք։ Այսինքն դուք ինչ կետում եք տոն։ Մենք տալու ենք ամբողջությամբ երեսապատումը վերջացած, ապակիները տեղադրված, տանիքի դիտրիզացիա։ Երեսապատումը բոլոր կողմերի։ Այո։ Պատուհաններն է։ Այսինքն էս կողմերից։ Այո, բոլոր կողմերից, հա։ Մոտ 38-40 տոնի աշխատանք է մնացել իրենց պայմանավորվածությամբ, ինչ որ անել այն, դա եւ կարելի։ Մինչև 3 ամսան ընթացքում է վերջացնենք։ Բայց հիմա մեր պլանով ծննդատունը երբ է մենք նախատեսել ենք բան վարչապետ մի քանի անգամ ժամ գտնել ենք փոխել բան վարչապետի հետ քննարկումներ ունեցել մեր վերջի համընդհանուր պայմանավորվածությունը որ 25 թվի առաջի երամսյակի վերջում պետքա ծննդատունը ավարտի մենք դա իրատեսել ենք ես բան գնացում ենք որ իրատեսենք բայց հիմա մենք չենք կարող այս պայծ մրցույթ հայտարարել հիմա հայտարարված մենք հայտարարված է շահողական սպասում ենք վերաբաշխմանը որ ուժի մեջ դնենք ու մենք մեր անելիքը անենք անկախ շինարարը իր անելիքից մարի վերաբաշխում ենք այսինքն այդ ֆինանսավորման հարցն է պատկերացնում պատկերացնում ենք հաշվածը եւ Իսկ հիմա Գյումրիում գործող ծննդատուն կա։ Այո, Գյումրու իշխանական կենտրոնի ենթակա։ Վերջին ուրեմն միավորումը եղել է մանդատային ավստրիական բաժանմունքը, միացածիլա ծննդատան բաժանմունքով, ու նախջին ծննդատունն է երկուսի մեկի ծննդների համար եղել է 17, մյուսը 13, միավորման արդյունքում գործում են մեր բաժանմունքում, այս պայքարությամբ 114 ծննդատուն ունեցել միջազգային դեմ որ իշխական կետրումը եզակի է մարզերից, որ ունի 2-2 սարքեր։ Այսինքն, ասեմ, դժվարամատչերի երկու մարզերը, ձեզի ծասան։ Ես MRT-ն որ նայում ենք նոր դրված, հա? Այո։ Նոր դրված մասնավորի միջոցով։ Մասնավորի միջոցով, բայց ես լավ գումար եմ վարձականությունի տալիս։ MRT-ի այս հետազոտությունը ամենակարևորը, որ ընդունվում է Երևանի բոլոր հիվանդանոցներ։ Ասենք այս ընկերության 2024 թվականի սարքը ներադրվել հունվար ամսին։ Շինարարությունը մենք սկսել ենք հունվարից, ավարտել ենք 21-ը ընդհանուր շինարարությունները, մեկ շաբաթի ինստալացիան արել ենք Երևանից։ Սպասարկում ենք ոչ միայն Շիրակի մարզը, այլ նաև Լոռնամասը, Պլացենտները, Վարդազոտը, Մարզը, Սպասարկումը։ Սարքը ինքնաբերական մարզից է, ինչքան մտակից կարող է ասել։ Եվ ամենակարևորը դա ինքը սարքը լրիվ անմիջական արհեստական բանականությամբ է, որը մեզ տալիս է հնարավորություն սրճատելու աշխատանք։